Հալելույա։ Եկեք կանգնենք ոտքի ամեն, փառաբանենք ու մեծարենք մեր Տիրոջը, արժանա Տերը, ողջ փառքի, ողջ երկրպագությունը քոնն ա Տեր, շնորհակալ ենք։ Աչքերը իմ բացվեն, որ քո հրաշքները տեսնեմ, Հիսուս սիրելիս, հպվիր աչքերիս, թող աչքերը իմ բացվեն, որ քո հրաշքները տեսնեմ, ոտքերս լավացան, ձեռքերը զորացան, աչքերս բացվեցին, Հիսուս սիրելիս, Հիսուս գովելիս, սիրտս լցվեց քո սիրով, ապրում եմ ես քո հույսով, Հիսուս սիրելիս, հպվիր մարմնիս, թող մարմինս բժշկվի, որ մեր հայրը փառավորվի, Հիսուս սիրելիս, հպվիր իմ սրտին, թող որ սիրտս լցվի սիրով, խոսքդ պատմեմ մեծ հավատքով, Հիսուս սիրելիս, հպվիր իմ անձին, թող ապրեմ հույսով լցված, ճամփաս լինի լուսավորված, Հիսուս սիրելիս, հպվիր իմ անձին, թող ապրեմ հույսով լցված, ճամփաս լինի լուսավորված, ոտքերս լավացան, ձեռքերս զորացան, աչքերս բացվեցին, մարմինս բժշկվեց, Հիսուս սիրելիս, Հիսուս գովելիս, սիրտս լցվեց քո սիրով, ապրում եմ ես քո հույսով, ոտքերս լավացան, ձեռքերս զորացան, աչքերս բացվեցին, մարմինս բժշկվեց, Հիսուս սիրելիս, Հիսուս գովելիս, սիրտս լցվեց քո սիրով, ապրում եմ ես քո հույսով, սիրտս լցվեց քո սիրով, ապրում եմ ես քո հույսով, ամենակարող Աստվածն ես ամենակարող Աստվածն ես ամենակարող Աստվածն ես Հիսուս ամենակարող Աստվածն ես շնորհակալ եմ ամենակարող Աստվածն ես ամենակարող Աստվածն ես Աստվածն ես իմ Հիսուս
Աստվածն ես իմ Ամենակարող Աստվածն ես իմ Նա սորավորա Ամենակարող Աստվածն ես իմ Հիսուս Հալելույա Տեր Ամենակարող Աստվածն ես իմ Հալելույա Հիսուս, հալելույա Ամենակարող Աստվածն ես իմ Քեզանից ջոկ ուրիշ Աստված չունենք Հիսուս Մենք ոչ փառքը տալիս ենք քեզ Հայր որտեղ դու արժանի ես Տեր ջան Ես խնդրում եմ քեզ Հայր որպեսզի դու այսօր Տեր լցնես մեզ քո Սուրբ Հոգով որպեսզի Տեր իմ Աստված վերականգնես կորսվածը Տեր ջան որ հետ վերադարձնես գողացվածը Տեր իմ Աստված որպեսզի Տեր ամեն մեկ այսօր շուռ գա դեպի քեզ եւ իր հայացքը ուղղի քեզ Տեր ջան եւ միայն քեզ Տեր ջան որտեղ մենք հավատում ենք Տեր դրա համար այսօր այստեղ ենք մենք եկել ենք երկրպագելու եւ երկրպագելու քեզ Տեր իմ Աստված ամբողջ հոգով եւ ամբողջ սրտով որտեղ դու ես մեր Աստվածը Եվ մենք քեզանից ենք սպասում Հիսուս ջան Մենք քեզանից ենք սպասում որովհետև դու արդար ու սուրբ ես Տեր ջան որ դու մարդկանց կյանք ես տալիս Տեր ջան Դու տալիս ես կյանք Տեր եւ հանում ես մեզանից ամեն չարություն Տեր եւ բարիով ես լցնում Տեր ջան Եվ ես հավատում եմ որ քո ժողովուրդը կլինի բարիով լցված այսօր Տեր ջան որ ամեն մեկը կփափագի քո հետ լինելուն Տեր ջան որ ամեն մեկը կհասկանա այն ճշմարտությունը որ դու տվել ես Տեր ջան որ քո խոսքը ուղղորդում է մեզ դեպի այն ճանապարհների մեջ որոնց մեջ դու կաս Տեր ջան հալելույա որովհետև քո պատվիրանները քո կամքն է Տեր որպեսզի մենք պահենք կատարենք եւ ավելին անենք Տեր ջան որովհետև դու կյանք ես շնորհել մեզ Տեր ջան եւ ոչ ոք չի կարող այդ կյանքը շնորհի մեզ բացի քեզանից Հիսուս ջան եւ առանց քեզ մենք ոչինչ չենք կարող անել որովհետև դու ես եկեղեցու գլուխը Տեր ջան եւ այսօր Տեր իմ Աստված ես խնդրում եմ որպեսզի քո մարմինը լինի միաբան Տեր առողջ Հիսուսի անունով որպեսզի ամեն մեկը Տեր իմ Աստված լինի լսող եւ կատարող Հիսուս ջան ես փառքը տալիս եմ քեզ որովհետև դու արժանի ես Տեր ջան եւ այսօր օրն է Տեր իմ Աստված որ ամեն մեկը հասկանա Տեր թե ով ես դու Հիսուս ջան եւ ինչ ես կամենում որ մենք անենք եւ այսօր մենք խոնարհվում ենք քո առջև քո արդարության սրբության առջև Տեր իմ Աստված այն գինը որ դու վճարեցիր մեզ համար Գողգոթայի խաչի վրա թող մեր աչքերի առջևից չգնան Տեր ջան եւ ամեն անգամ մեր Տեր ուղված լինի հայացքը դեպի քեզ դեպի այն գինը որ դու վճարել ես անձամբ մեզ համար Տեր ջան ես այսօր այստեղ եմ Տեր քեզ փառաբանելու եւ երկրպագելու քո առաջ խոնարհվելու եւ ասելու ողջ փառքը քոնն Հիսուս ջան դու փառավորվիր քո ժողովրդի մեջ Տեր ջան դու օրհնիր քո ժողովրդին Տեր որպեսզի քո ժողովուրդը ճանաչի ավելին քեզ Սուրբ Հոգի ջան սովորեցրա մեզ Տեր սովորեցրա այն ամենը ինչ որ անհրաժեշտ է մարդու կյանքի համար այն ընթացքի համար որ մենք ընտրել ենք Տեր ջան այն ճանապարհների մեջ Տեր որի մեջ մենք այսօր կանք Տեր ջան հաստատիր մեզ թող ամեն մեկ արմատ գցած կարողանա Տեր իմ Աստված ել ավելի խորացնի իր հավատքը Տեր ջան որովհետև դու այստեղ ես դու մեր հետ ես Հիսուս ջան եւ ոչ ոք չի կարա փոխարինի քեզ Հիսուս ջան ոչ մի բան այս աշխարհի վրա չի կարա փոխարինի քեզ որովհետև դու մեր հայրն ես որ դու ավելին ես տալի եւ քո կարողության չափը ես տալիս Տեր ջան թող այսօր Տեր իմ Աստված ամեն մեկը հետ դառնա դեպի քեզ հետ դառնա եւ խոնարհվի քեզ Տեր ջան եւ ասի շնորհակալություն Տեր շնորհակալ ենք ամեն բանի համար որ դու անում ես շնորհակալ ենք այսօրվա օրվա համար Տեր այս հնարավորության համար որ դու տվել ես մեզ քո հետ շփվելու Տեր ջան եւ ես հավատում եմ Տեր որ այսօր այն հրաշալի օրերից մեկն է որ մենք առավոտյան արթնացել ենք եւ մենք կյանք ենք ունեցել որ այսօրվա լույսը մենք տեսել ենք Տեր տեսնում ենք քո Տեր ստեղծագործությունը եւ փառքը տալիս ենք քեզ Տեր ջան միթե մեռելները կարող են Տեր իմ Աստված փառաբանել քեզ ես ասում եմ ոչ այն նրանք ովքեր որ Տեր իմ Աստված կյանք ունեն նրանք են տեսնում այն ամենը ինչ որ դու արել ես Տեր եւ մենք հավատում ենք որ երկինքը ու երկիրը դու ես ստեղծել Հիսուս ջան որ դու գթած եւ ողորմած Աստված ես որ դու սիրո Աստված ես որ դու սիրում ես ամեն մեկից Տեր ջան եւ չես ուզում որ կոչողներ լինեն Տեր այլ ամենը գան հավատքի միաբանությանը ամեն մեկը գան քեզ Տեր ջան եւ ընդունեն իրենց փրկությունը
Հիսուսի անունով։ Ես օրհնում եմ այսօր քո ժողովրդին Տեր, հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Եվ աղոթում եմ ամեն մեկի համար Տեր, ամեն մեկի կյանքի համար, որպեսզի նրանք լինեն առողջ Տեր իմ Աստված, առողջ հավատքի մեջ, առողջ մարմնի մեջ Տեր ջան։ Հալելույա։ Թող փառավորվի քո անունը այսօր եւ հավիտյան։ Հալելույա։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Թող Տերը օրհնի ձեզ, եղեք օրհնված։ Մենք սկսում ենք մեր ծառայությունները, որտեղ մեր ծառայությունները երբեք չեն դադարել, որտեղ եկեղեցին Հիսուսինն է ու մարմինը կենդանի է, հալելույա։ Իսկ եթե մարմինը կենդանի է, նշանակում է մենք էլ հետն ենք կենդանի, որտեղ մենք մարմնի անդամներն ենք, հալելույա։ Դրա համար սիրելիս այսօր օրն է, որ դու ավելին լցվես Աստծո հոգով, ավելին կարողանաս ճանաչել Տիրոջը, ավելի քայլ անես Տիրոջ հավատքի մեջ, հալելույա, հավատարմության մեջ, որպեսզի դու վայելես այն ամենը, ինչ որ Տերը պատրաստել է այսօր քո համար, որպեսզի դու ժառանգես այն ժառանգությունը, որ Տերը ունի քեզ համար, հալելույա։ Դրա համար փառք Հիսուսին, որ դու այսօր այստեղ ես եւ տեսնում ես Տիրոջ փառքը։ Ես հավատում եմ, որ Տիրոջ փառքը երբեք չի վերանա, ինչպես այն ժամանակ, երբ որ Տերը իր ժողովրդին հանեց Եգիպտոսի, գիտես լծի տակից, այդ ծառայության տնից, նա քայլում էր նրանց հետ ամբիսյունով եւ կրակի սյունով գիշերը, հալելույա, եւ ամեն ժամանակ նրանց առջևից գնալով օրդորում էր նրանց եւ խոստմունք էր տալի, որ այն խոստացված երկիրը, որը պետքա ժառանգեին, դա կաթում մեղր բխող երկիր է լինելու, հալելույա, որ վերանալու է ամեն տեսակի տառապանք եւ մարդիկ իրանք այդ ծառայության լծից անցնելու են ազատ կյանքին, հալելույա։ Եվ այսօր Աստված ուզում է, որպեսզի մենք ազատ կյանք ունենանք, սիրելիներս, փառք Հիսուսին։ Եթե դու այսօր ազատ ես, եթե դու այսօր հավատում ես, որ Աստված արդեն ազատել է քեզ այդ կապանքներից, ամեն այդ լծից, այն թշվառությունից, որ կա աշխարհում, ապա բարի գալուս Տիրոջ տուն, հալելույա, որտեղ որ Աստծո հոգին է, այնտեղ ազատություն է, եւ դու այդ ազատությունը այսօր պետք է զգաս քո հոգուտ մեջ, պետք է ամրանաս դրա մեջ, հալելույա, եւ իմանաս դու այս աշխարհի հետ կապված ես եւ աշխարհի ոչ մի գայթակղություն քո կյանքիդ մեջ տեղ չունի, որտեղ դու ազատ ես Տիրոջ հոգով, որ դու ազատ ես քո որոշումների մեջ, հալելույա, եւ Տերը տվել է քեզ հնարավորություն ճիշտ որոշում կայացնելու եւ քայլելու, ընդունելու Տիրոջ փրկությունը, փառք Հիսուսին։ Թող Տերը փառավորվի այսօր ամեն մեկիդ կյանքում եւ եղեք օրհնված Հիսուսի անունով, հալելույա։ Եվ ես ուզում եմ սիրելիս, որպեսզի դու այսօր ավելի մոտենաս նրան, ավելի քո կյանքը դնես եւ հասկանաս, որ հրաշքները հեռու չեն։ Փառք Հիսուսին, որտեղ Աստծո հրաշքները միշտ մեր հետ են, Աստծո հրաշքները միշտ մեզ ուղղորդում են, Աստծո հրաշքները կատարվում են այնտեղ, որտեղ որ կա հավատք, հալելույա, որտեղ Հիսուսը ինքը հենց ուզում է, որպեսզի տեսնի մեր մեջ այն հավատքը, որը կբերեն այդ հրաշքները, փառք Հիսուսին։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչպես էր քայլում նա երկրի վրա, ինչ գործեր արեց, եւ հետաքրքիր մի խոսք, որ Տերը ինձ հիշեցրեց իր խոսքի մեջ, հալելույա, նա ասեց այն ինչ որ ես արեցի դուք կանեք եւ էլ ավելին կանեք, փառք Հիսուսին։ Եվ այսօր օրն է սիրելիս, որպեսզի մենք տեսնենք Տիրոջ ձեռքը, աղաղակենք դեպի նրան, ասենք, որ Տերը անի այն գործերը, որը անում է եւ կանի հավիտյան, հալելույա, ամեն, որ իր սուրբ ձեռքը մեկնի հրաշքներ եւ հրաշքներ, նշաններ եւ բժշկություններ եւ զորություններ լինեն Աստծո ժողովրդի մեջ։ Եվ չի ուշացել Տերը եւ նրա ձեռքը չի կարճացել օրհնելուց եւ նա պատրաստ է այսօր նույնպես ամեն մեկի կյանքում բերի այդ մեծ փոփոխությունները դեպի բարին, հաճելին ու կատարյալը։ Եվ դրա մեր համար պետք է մեր հավատքը, որ մենք ներդնենք այսօր, խոսքը, որ հռչակենք, հալելույա, դավանենք այն ամենը, ինչ որ Աստված ասել է։ Եվ ես խնդրում եմ, եթե դու այսօր հավատքով եկել ես եւ ունես կարիք, ապա հիմա կարող ես իմ հետ ձեռքերդ բարձրացնես դեպի երկինք եւ ասես Տեր իմ Աստված, իմ հույսս դու ես, հալելույա։ Ես սրտանց ասում եմ քեզ եւ հավատում եմ, որ իմ հույսը երբեք չի ուսախապվի, որովհետեւ դու ես
եւ միայն դու Տեր ջան եւ իմ ամբողջ Տեր իմ Աստված կարողությունը որ ես այսօր ունեմ բերում եմ քո ոտքերի առաջ Տեր ջան իմ անձը խոնարհեցնում եմ քեզ որպեսզի ընդունեմ երկնայինը հալելույա որպեսզի Տեր իմ Աստված դու փառավորվես իմ կյանքում եւ ուրախ լինես իմ բոլոր քայլերում եւ ուրախ լինես այն ամենի համար ինչ որ ես անելու եմ քո համար Հիսուս ջան հալելույա որովհետև դու արդեն իսկ ինձ համար մեծ հրաշք ես արել դու ճանաչեցրել ես քեզ ինձ Տեր ջան դու ուղղորդել ես ինձ դեպի այդ փրկության ճանապարհի մեջ եւ ճշմարտությունը այսօր իմ կյանքում կա հալելույա եւ ես հավատում եմ ճշմարտությանը եւ ես ընտրել եմ այն ճանապարհը որը դու Տեր իմ Աստված տվել ես ինձ հալելույա եւ իմ քայլերս այդ ճանապարհների մեջ են եւ ես երբեք չեմ շեղվի ոչ աջ ոչ ձախ այլ հավատարիմ ձևով կքայլեմ քո հետևից եւ կասեմ Տեր շնորհակալություն այն ամենի համար ինչ որ դու արել ես հալելույա որովհետեւ ոչ ոք այսօր կարող է ինձ չհասկանա բայց դու հասկանում ես Հիսուս ջան դու գիտես իմ սրտի խորքերը դու գիտես իմ մտածմունքները դու ես քննում ինձ հալելույա եւ նայիր իմ սրտիդ մեջ Տեր իմ Աստված որ այնտեղ անօրինություն չկա հալելույա որ ես ամբողջ ազատ եմ այս աշխարհի գայթակղություններից եւ ամբողջությամբ նվիրված եմ քեզ Հիսուս ջան ընդունիր այսօր մեզ քո սուրբ ձեռքերի մեջ եւ օրհնելով օրհնի Հիսուսի անունով հալելույա ամեն Փառք Տիրոջը հալելույա Գիտեք այսօր այնքան հետաքրքիր է որ Տերը իմ սրտի մեջ շատ խոսքեր ա դրել հալելույա բայց ես կիսվեմ մի տեղ ձեր հետ հալելույա որ շատ կարեւոր է այսօր ամբողջ քրիստոնեական ժողովրդի համար հալելույա ամեն որովհետև շատ ժամանակ մենք ընկնում ենք նեղության փորձության եւ դուք տեսաք թե ինչպես ամբողջ աշխարհը ընկավ այդ փորձության մեջ ընկավ այս իրավիճակի մեջ եւ ամեն բան փակվեց եւ մարդիկ չկարողացան դրսևորել իրեն որովհետև աշխատանք չկար ամեն բան փակ էր շփում չկար եւ գիտեք շատ հետաքրքիր է երբ որ ես նայում եմ այս իրավիճակին տեսնում եմ որ այդ ամենը կարա նպաստի մարդու մեկուսացմանը եւ սատանան գողանա մարդու ներդաշնակությունը եւ ներքին այն զգացողությունը որը ինքը ունի հալելույա բայց Փառք Հիսուսին որ ինքը ունի խոսք ամեն տեսակի իրավիճակներից դուրս գալու համար եւ եկեղեցին այդ խոսքը կրողն է որովհետեւ մենք վերցրել ենք Տիրոջից այդ խոսքը եւ մեր մեջ սերմանվել ենք եւ այդ խոսքը այսօր պտուղ պետքա բերի մեր կյանքերի մեջ եւ մենք տեսնում ենք որ այդ պտուղը չի ուշանում այլ ամեն ժամանակ մենք հորդորում ենք եւ տեսնում ենք որ թե ինչպես սիրով Աստված իր ժողովրդին պահեց այս փորձության մեջ Փառք Հիսուսին կարող ես ասել Փառք Հիսուսին որովհետև Աստված այսօր ամեն բան անում է, որպեսզի մենք հասկանանք եւ ճշմարիտ ձևով նվիրվենք իրեն եւ ասենք Տեր իմ Աստված, ամբողջ փառքը քոնն է եւ իմ կյանքը ծածկված է քեզանով Սուրբ Հոգի ջան, հալելույա։ Որովհետեւ դու տվեցիր ինձ կյանք եւ ավելին, որովհետեւ գողը այլևս չի կարա գողանա իմ կյանքից այն խաղաղությունը, որ դու ես տվել Հիսուս ջան։ Փառք Հիսուսին։ Այն վախը, որ այսօր աշխարհը պատել է, իմ մեջ այլևս տեղ չունի, որովհետև ես ուրախ եմ, որովհետև ունեմ քեզ, հալելույա։ Ունեմ քեզ, որովհետև Տեր իմ Աստված դու ես ամենակարողը։ Ունեմ քեզ, որովհետև դու ես բժշկողը, դու ես ինձ չարից ազատողը, հալելույա։ Դու ես ինձ Տեր իմ Աստված այս աշխարհի մեջ ուժ տվողը, հալելույա։ Որովհետև եթե թուլանամ էլ գիտեմ Տեր իմ Աստված, որ ունեմ քեզ, որ բարձրացնես եւ կանգնեցնես ինձ իմ ոտքերի վրա, հալելույա։ Որ երբեք դու թույլ չես տա Տեր իմ Աստված քեզ հուսացողը մնա կարիքի մեջ, հալելույա։ Դու թույլ չես տա Տեր իմ Աստված քեզ սիրողին ընկնի այն իրավիճակների մեջ, որը այսօր աշխարհը ընկած է, հալելույա։ Դրա համար փառք Հիսուսին, սիրելիներս, որ մենք ունենք Աստված, որը հոգ է տանում մեր բոլոր կյանքի համար, հալելույա։ Ունենք սիրող Հայր։ Բարձրացած ձեռքերդ եւ ասա, ես ունեմ սիրող Հայր, որ ամեն ժամանակ իմ համար հոգ է տանում։ Փառք Հիսուսին։ Ամեն, որովհետեւ մի ակնթարթում մարդը կարա կորցնի ամեն բան այս աշխարհի մեջ։ Եվ մարդը կարող է կորցնի իր առողջությունը, իր ունեցվածքը, կարող է կորցնի իր շարժողականությունը, կարող է կորցնի իր միտքը։ Մենք տեսել ենք այս ժամանակահատվածում, թե ինչքան մարդիկ ընկել էին դեպրեսիայի մեջ։ Նրանց միտքն էր խավարված,
նրանք չգիտեին ելքը, բայց Փառք Հիսուսին, երբ որ գալիս է Տիրոջ լույսը խավարը գնում է եւ միտքը պայծառանում է Փառք Հիսուսին։ Դրա համար սիրելիս այսօր ամենակարևորը, որ մեր մտքերը լինեն նորոգված Աստծո Սուրբ Հոգով, որպեսզի մենք ունենանք Աստծո միտքը եւ այն բոլոր դժվար ճանապարհների մեջ, երբ որ մենք կհայտնվենք, իմանանք, որ Աստված խոսք ունի եւ այդ խոսքը ազատում է մեզ, հալելույա։ Եվ Աստծո խոսքն է ասում, այն խոսքը, որ ձեր մեջ բնակված է, այդ խոսքը կազատի ձեզ, հալելույա։ Փառք Հիսուսին, որտեղ այդ խոսքը ճշմարտություն է եւ նրա խոսքի մեջ կա զորություն, հալելույա։ Խոսքը կենթանի է եւ երկսարի սուր է, որը բաժանում է ամեն բան, բաժանում է աշխարհը, բաժանում է խավարը լույսից եւ մենք գիտենք, որ Աստված այսօր բաժանել է մեզ աշխարհից, աշխարհի գայթակղությունների, աշխարհի հարձակումներից, այն չարություններից, որ այս աշխարհը ունի, հալելույա։ Եվ այսօր առավոտյան մի պահ, երբ որ ես զրուցում էի, հալելույա, ես տեսամ, որ մարդիկ լցված են, կարող են լցվել, ոչ թե լցված են, այլ կարող է լցվեն չարությամբ իրանց դիմացի չար մարդկանց պատճառով։ Դու այստեղ ես։ Ու գիտես, ինչքան էլ վիրավորեն քեզ, ինչքան էլ ուզում ա քեզ նեղացնեն, երբեք չարության տեղ չարով չպատասխանես սիրելիս։ Դու պետք է լինես այն խաղաղ, լցված, լեցուն մարդը, ումից դուրս կգա Աստծո խաղաղությունը, ումից երբեք սատանան չի կարող գողանա Աստծո տված խաղաղությունը, հալելույա։ Եվ երբ որ դու բարիով լցվում ես, ամեն բան փոխվում է, հալելույա։ Եվ դու գիտեք, որ բարին միշտ հաղթելու է չարին։ Ամեն, դրա համար եղեք բարի, եղեք խոնար, եղեք հնազանդ մեր Տեր Հիսուս Քրիստոսին, եւ նա կբարձրացնի ժամանակին ամեն մեկիդ դեպի այն հավիտենական ուրախությունը, որ Աստված պատրաստել է մեզ համար, որովհետև այս փորձությունները չարժեն նրան, ինչ որ Տերը պատրաստել է մեզ երկնքում, այն ուրախությանը մասնակցելու, որը երկնքում տեղի է ունենալու, հալելույա, որովհետև երկինքն ու երկիրը կանցնեն, Աստծո խոսքից մի նշուն անգամ չի անցնի, մինչև որ չկատարվի։ Եվ մենք տեսնում ենք Հայտնության գրքի մեջ, թե ինչպես է Տերը ուրախացնում իր ժողովրդին երկնքում, թե ինչպես են ժողովուրդը, փրկված ժողովուրդը փառաբանում Աստծուն եւ երկրպագում նրան, նրանց աչքերի մեջ այլևս արտասունք չի լինի եւ նրանց ատամները երբեք չեն կրճատվի եւ այնտեղ ոչ մի ցավ չի լինի, այլ կլինի հավիտենական կյանք ժառանգված Հիսուս Քրիստոսի զորավոր Աստծո անունով, հալելույա։ Փառք Հիսուսին։ Դրա համար ես ուրախ եմ, որտեվ ես հույս ունեմ, որտեվ ես հավատում եմ այդ օրվանը, երբ որ մարդիկ կկանգնեն Աստծո դատաստանի մեջ, մարդիկ կանգնեն Աստծո առաջ եւ ամեն մեկը պատասխան կտա իր գործերի համար։ Ու ինչ եք պատկերացնում, երբ որ մենք կանգնենք Աստծո առաջ եւ չլինենք այն, ինչ որ Տերը այսօր կամենում է, որ այստեղ լինենք, ինչ պատասխան մենք պետք է տանք մեր սիրող Հայրը։ Չէ որ նա սիրո Աստված է, չէ որ նա ողորմած Աստված է, չէ որ նա ամեն բան արել է եւ ոչ մի բան չի խնայե քո ազատության, քո կյանքը վայելելու, քո ապագան կերտելու, այն հաջողությունների, այն ուրախությունների մեջ, որ դու Տիրոջ հետ պետք է վայելես այս երկրի վրա։ Հալելույա։ Որովհետև գիտես, այն փոքր ուրախությունները, որ մարդիկ ունեն այսօր աշխարհի մեջ, դրանք անցնում են նեղությունների ժամանակ։ Ամեն, եւ գալիս այդ վախը, ցավը եւ այդ տառապանքը։ Բայց երբ որ մենք Աստծո հետ ենք, սիրելիներս, ես ձեզ ասում եմ, երբ որ մենք Աստծո հետ ենք, երբեք մեր մեջ չի գա ոչ վախը, ոչ տառապանք, ոչ էլ ցավ, որովհետև այդ ամենից Հիսուսը խաչի վրա մեզ ազատեց, հալելույա։ Ամեն։ Նա խաչի վրա ազատեց մեզ այդ ամենից, հալելույա, որպեսզի մենք ապրենք այն կյանքը, որը նա խոստացել է, եւ այդ խոստմունքը ընդունենք երկնքում, հալելույա, եւ այստեղ Հիսուսի անունով, փառք Տիրոջը։ Ամեն։ Եվ գիտեք, ես այսօր կիսվեմ ձեր հետ Աստծո խոսքով, հալելույա, եւ շատ եմ ուզում, որպեսզի դու այսօր վերցնես այդ խոսքը, հալելույա, որը հնչվելու է քո ականջներին։ Ամեն։ Ով ուզում այսօր իր ականջները լինեն բաց։ Հալելույա։ Ամեն։ Եվ աչքերը բաց տեսնելու համար, ականջները բաց լսելու համար, այն ինչ որ Տիրոջ հոգին այսօր ունի ասելու յուրաքանչյուրիս, հալելույա։ Գիտես, այսօր շատերը զբաղված են, այսօր հոգսերով են զբաղված։ Գիտես, ես ձեզ ասեմ, ոսկին ու արծաթը չի փրկելու։
ոսկին ու արծաթը չի փրկելու, որտեվ այդ ամենը ժանգոտելու է եւ այդ ամենը խոսալու է ժամանակին, ամեն, քո փրկության դեմ։ Եթե դու զբաղվես դրանով, ապա ժամանակին, որտեվ Աստծո խոսքը ասում է, ով հարուստներ ձեր ոսկին ու արծաթը փտել է։ Եվ դա ժամանակին խոսելու է ձեր դեմ։ Դրա համար սիրելիներս, Աստծո օրհնությունը դու չես կարա փոխարինես ոչ ոսկով, ոչ արծաթով։ Դու չես կարա գնես այդ փրկությունը։ Ինչպես ոմանք կարծում են, որ եթե իրանք ունենան շատ փող, իրենք կանան լինեն փրկված։ Չկա այդ ձևի բան։ Շատերը մտածում են, որ ունենանք ու վայելենք ստե։ Գիտես, այդ կարճ ժամանակը, երբ որ մարդիկ վայելում են, եւ մենք տեսնում ենք, թե ինչպիսի մեծահարուստներ մահացան, եւ ինչ տարան իրանց հետ։ Թանկարժեք դագաղ։ Շատ թանկ շորեր հագցրեցին։ Ինձ պետք չեն այդ թանկարժեք դագաղներն ու շորերը, ինձ պետք է Տիրոջ հարությունը։ Հալելույա։ Ես պետք է ունենամ Տիրոջ հարությունը իմ կյանքում, որ գա ժամանակ ոչ թե մեռնեմ, այլ գնամ Տիրոջ մոտ, հալելույա, որտեղ նրա խոսքը իմ մեջ սերմանված է եւ նա ասել է, որ ես չեմ մեռնելու։ Ով է հավատում Աստծո խոսքին։ Ես գիտեմ, որ ես չեմ մեռնելու։ Ես պետք է ապրեմ եւ Տիրոջ գործերը պատմեմ, հալելույա։ Ու գիտես, շատ ժամանակ այդ Տիրոջ հայտնության խոսքը, որ մեր սրտերի մեջ սերմանված է, դա մեզ ուրախացնում է, հալելույա։ Եվ այս պանդեմիայի ժամանակ, երբ որ սկսվեց այս դժվարությունները, ես ձեզ ասում եմ եւ վկայում եմ հիմա այստեղից, որ ես ունեցա խոսք Տիրոջից եւ Սուրբ Հոգին խոսեց ինձ հետ։ Նա ասեց. դու իմ դեսպանն ես։ Դու իմ դեսպանն ես։ Եվ քեզ ընդունողը ինձ է ընդունում։ Քո առաջ դուռ բացողը ինձ է բացում, հալելույա։ Եվ հասկացա մի բան, հալելույա, որ այդ հիվանդությունը երբեք իմ կյանքի մեջ տեղ չի ունենալու։ Ես վերցրեցի այդ խոսքը եւ քայլեցի։ Եվ ես ձեզ վկայում եմ, ես շատ հիվանդների հետ եմ շփվել։ Ես շատ հիվանդների հետ շփվել եմ, բայց ես ձեզ ասում եմ, փառք Հիսուսին, որ այդ վիրուսը իմ վրա իշխանություն չի ունեցել։ Փառք Աստծո, ամեն, որտեվ ես ունեի խոսք, ես հավատում էի, ես գիտեի, որ Տերը ինձ հետ է, ես գիտեի, որ Տերը ինձ պաշտպանում է, որ նրա արյունը մաքրում ու սրբում է, հալելույա, եւ ես ազատ եմ։ Փառք Տիրոջը, հալելույա, բայց ես գիտեմ նաեւ, եթե հիվանդանայի մել, մեկը չէի մահանալու, փառք Հիսուսին, ամեն, բայց ես հավատում էի, որ ես չեմ հիվանդանալու, ես հռչակում էի, որ ես չեմ հռչակում, բայց դա դեռ քիչ էր, պետք է ունենալ Աստծուց հայտնություն, ամեն, երբ որ դու ունես խոսք Աստծուց, գիտեք շատ ժամանակ, երբ որ ես նայում եմ Աստծո մարգարեներին եւ առաքյալներին, երբ որ նրանք Աստծո խոսքով շարժվում էին եւ գնում էին Աստծո ճանապարհների մեջ նրա գործը կատարելու, նրանց վրա ոչ մի, գիտես, փոթորիկ չազդեց, բերդերը չազդեցին նրանց վրա, ծեծերը չազդեցին նրանց վրա, նրանց մտածեցին, որ սպանել են, բայց սխալվեցին, որովհետև նրանք թափ տվեցին իրենց վրայից փոշին, մտան քաղաքը եւ նորից սկսեցին քարոզել։ Բերդերի դռները բացվեցին։ Հալելույա, որտեղ նրանք չերկմտեցին, նրանք չտրտնջացին, նրանք իրենց վատ չզգացին, գիտես բերդի մեջ սկսեցին փառաբանել Աստծուն։ Ամբողջ բերդը լսում էր նրանց փառաբանությունը, հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտես, ես ուզում եմ, որպեսզի լինենք լցված Աստծո սիրով եւ Աստծո ուրախությամբ, հալելույա, եւ փառաբանենք ու երկրպագենք նրան ամեն տեսակի նեղության մեջ եւ բոլոր կապանքները կքանդվեն Հիսուսի անունով։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Ինչքան էլ ուզում աշխարհը վախեցնի, մենք վախեցողներից չենք։ Փառք Աստծո, որտեղ Աստծո ժողովուրդը չի կարա վախենա։ Գիտես, Աստծո խոսքի մեջ շատ տեղեր մենք տեսնում ենք, թե ինչպես էին ազգերը վախենում Աստծո ժողովրդից, որտեղ Աստված իր ժողովրդի մեջ էր, թե ինչպես էր
գիտես այդ շրջակա ազգերը սրտները թուլանում, երբ որ լսում էին, որ Իսրայելը գալիս է, եւ Իսրայելի մեջ կա մեկը, ով որ բացել է ծովը իր ժողովրդի համար, ով որ հրաշքներ արե, ում համար երկնքից մանան է թափել, հալելույա, ում համար Աստված պատերազմում է, կամ մեկը ում առջև ոչ մի բան չի կարա կանգնի, փառք Հիսուսին, եթե մենք այսօր վերցնենք այդ իշխանությունը, որ Աստծուց տրված է, հավատացյալը ունի իշխանություն, կարող ես ասել քրիստոնյան ունի իշխանություն, Աստծուց տրված, եւ ես ունեմ այդ իշխանությունը, այս եկեղեցին ունի երկնային արքայությունից տրված իշխանություն, երկրի վրա կապելու եւ կկապնվի, արձակելու եւ կարձակվի, հալելույա, փառք Հիսուսին, ես այսօր կապում եմ Հիսուսի անունով սատանայի բոլոր ծրագրերը քո կյանքից եւ արձակում եմ Տիրոջ զորությունը եւ նրա սուրբ հրեշտակների պաշտպանությունը քո կյանքում, հալելույա, բարձրացա ձեռքերդ եւ ասա, ես ընդունում եմ Տիրոջ պաշտպանությունը, ես ընդունում եմ նրա զորությունը, հալելույա, եւ հավատարիմ ձևով Տեր իմ Աստված քայլելու եմ քո հետևից, փառք Աստծո, փառք Տիրոջը, հալելույա, ասա Տերը սերմ ունի ինձ համար, նորից ասա Տերը սերմ ունի ինձ համար, եւ նա ուզում է ցանի այդ սերմը իմ սրտի մեջ, հալելույա, գիտես, երբ որ ես աղոթում եմ, այնքան հետաքրքիր էր, Տերը իմ սրտի մեջ դրեց մի խոսք, ասեց, այն խոսքերը, որը սերմանված էին քո սրտիդ մեջ, այդ խոսքերն էին ազատում քեզ ամեն տեսակի փորձությունից, փառք Հիսուսին, որովհետեւ մենք պետք է իմանանք ճիշտ պահին, ճիշտ տեղում օգտագործելու այդ սերմով տրված պտուղները, հալելույա, ամեն, փառք Հիսուսին, գիտես, այնքան հետաքրքիր էր, երբ որ ես առավոտյան գնացի մեր այգին եւ կարտոֆիլ էի քանդում, հալելույա, ես տեսամ իմ կնոջ աշխատանքը, որ ինքը աշխատանք ա տարել այդ կարտոֆիլի համար, որպեսզի դա պտուղ բերի, ու տեսամ այն մեռած կարտոֆիլը, որը որ լիքը պտուղ էր բերել, մի հատը մեռել փչկել էր, բայց իրա կողքը լիքը մեծ կարտոֆիլներ կային, փառք Հիսուսին, ու ասում միջև ցորենի հատը չմեռնի, նա պտուղ չի բերի, փառք Հիսուսին, ու գիտես իսկան ուրախ էի, հալելույա, ես ուրախությամբ եկա ասի, արի նայի քո աշխատանքի պտուղը, փառք Հիսուսին, ամեն, գիտես, եթե այդ չցանվեր, ճիշտ տեղում, եթե դա չմշակվեր, այդ ձևել կմնար, եթե չջրվեր, չհորվեր, հող չտարվրվեն, գիտես այդ մոլախոտերը չհանվեր, այդ բերքը չէր ստանա, հալելույա, դու այստեղ ես, ասա Աստված ունի անարած սերմ, կարաս նորից ասես, Աստված ունի անարած սերմ, որը ուզում է սերմանի իմ սրտի մեջ, գիտես խոսքը ասում է, տնկողը ուրիշ է, ամեն ջրողը ուրիշ է, բայց աճեցնողը Աստված է, ես չգիտեմ, թե ոնց է ինքն դե աճում, ոնց այդ հողից վերցնում այդ, գիտես ամենը ինչ որ իր աճելու համար պետք է, փառք Հիսուսին, թե ոնց է թսկում այն, գիտես սերմը, որպես իր կողքը լիքը պտուղներ լինեն, ով գիտի դրա մասին, եւ ոչ թե մեկից մեկ է լինում, այլ մեկից 10, ես այսօր հաշվեցի, մի քոլի տակ 18 հատ, մի հատ ցանել ենք եւ 18 հատ կարտոֆիլ դուրս եկավ, մեծ ու փոքր, կապ չունի, մեծ է թե փոքր է, կարևորը որ կա, եւ դա օգտագործվում է, հալելույա, եւ գիտեք այն փոքրները ավելի համեղ են դուրս գալի, փառք Հիսուսին, ով է կերե փոքր կարտոֆիլներից պատրաստված, գիտեք այդ ժարիտը, փառք Հիսուսին, ամեն, գիտես ինչքան համեղ է, ինքը փոքր է, բայց համեղ է, փառք Հիսուսին, որտեղ դա պտուղ է, ասա Աստծո պտուղը, ոչ մեծն է, ոչ փոքր, նա համեղ է,
Ուզում եմ մեծ լինի, ուզում եմ փոքր լինի, նա համեղ է։ Եթե դու ճիշտ ձևի օգտագործում ես, հալելույա, փառք Հիսուսին, փառք Տիրոջը։ Այսօր ես ուզում եմ սիրելիներս, որպեսզի մեր կյանքերը ունենան այդ պտուղը, որ մենք մեռնենք Հիսուսի համար, որ ապրենք։ Ամեն, արեք մեռնենք, որ ապրենք։ Մինչև մենք չմեռնենք, մենք չենք ապրի։ Մեռնենք աշխարհի համար, մեղքի համար։ Մեռնենք այն ամենի համար, ինչ որ աշխարհը կա, եւ ապրենք Քրիստոսի համար, այդ ուրախությամբ, այդ քաղցրության, այդ սիրո համար։ Հալելույա, ամեն, փառք Հիսուսին։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Արեք բացենք Մատթեոս 13-րդ գլուխը։ Գիտես, այնքան Աստված ուզում է, որ այսօր դու ընդունես իր խոսքը եւ քո սիրտը դարձնես այդ պարարտ հողը։ Բարձացա ձեռքերդ։ Ասա Տեր իմ Աստված, խնդրում եմ, իմ սիրտս դարձրա այն պարարտ հողը, որի մեջ այսօր քո խոսքը սերմանվելով պտուղ կբերի։ Հալելույա։ Որ ոչ ոք չի կարա գողանա այն, ինչ որ դու սերմանելու ես այսօր իմ սրտի մեջ։ Հալելույա։ Ամեն։ Գիտեք սիրելիներս, իմ սրտի մեջ Աստված սերմանել է իր մեծ սերը։ Դու այստեղ ես։ Ում սրտի մեջ կա սերմանված Աստծո սերը։ Եվ դա պտուղ պետք է բերի սիրելիս։ Դա ժամանակին պետք է պտուղ բերի, որ դու հասկանաս, օ Հիսուս ջան, ինչքան քաղցր ես դու։ Ես ոնց կարող եմ ատել։ Ես ոնց կարող եմ հակառակվել։ Ես ոնց կարող եմ չարություն անել։ Ես չեմ կարող, որովհետև քո ճշմարիտ սերմը, սիրո սերմը իմ սրտիս մեջ սերմված է եւ նա այսօր պտուղ է տալիս, հալելույա։ Որ ես չարին չարով չեմ պատասխանում, այլ միշտ բարիով հաղթում եմ, հալելույա, փառք Հիսուսին։ Ահա սերմ ցանողը դուրս գնաց սերմ ցանելու, ասա այսօր, Աստված դուրս է եկել իր սերմը ցանելու, հալելույա։ Նորից ասա Աստված դուրս է եկել իր սերմը ցանելու, հալելույա, ամեն։ Դու կարող ես այսօր նայել եւ տեսնել ինչքան սերմեր, որ Աստված ցանել է քո կյանքում, այսօր պտուղ չունեն։ Դու ստես։ Եվ այսօր այս ամենի մեջ ես տեսնում եմ մարդկանց, որ այն սերմը, որ Աստված ցանել է, այսօր այդ պտուղը չի տեսնում։ Ինչ ես մտածում, այսօր Աստված նայում է, հա? Միթե նա ընդունում է նա, ինչ որ իր խոսքին հակառակ է այսօր։ Եթե մենք այսօր Աստծո սերմին, Աստծո այդ գիտես զորությանը հակառակ ենք կանգնում մեր գործերով, մենք տեսնում ենք, որ խոսքը կատարում է այդ մարդկանց մեջ։ Ամեն։ Եվ մենք չենք կարող ասել, գիտեք սիրելիներս, ձեր մեջ Աստծո սերմանված խոսքը պտուղ չի տվե։ Դու ստես։ Հիմա ես կբացատրեմ, թե ոնց կարա դա լինի։ Ամեն։ Թե ինչքան մարդիկ հենց այսօր այն խոսքերը, որ Աստված սերմանել է իրանց կյանքի մեջ, պարարտ չի եղել այն տեղը, որտեղ որ պետք է ընկներ այդ խոսքը։ Փառք Հիսուսին։ Կարաս ասես փառք Հիսուսին։ Հալելույա։ Եվ նա սերմելիս մի քանիսը ճանապարհի մոտ ընկան, եւ երկրի թռչունները եկան կերան նրանց, եւ ուրիշներն ընկան քարքարոտ տեղ, ուր շատ հող չկար, եւ շուտով բուսան խոր հող չունենալու պատճառով, բայց երբ որ արեգակը ծագեց տաքացան, չունեին ճորացան, եւ ուրիշներն ընկան փշերի մեջ, եւ փշերը դուրս եկան եւ խեղդեցին նրանց, եւ ուրիշներն ընկան բարի երկրի վրա եւ պտուղ էին տալիս, որը 100, եւ որը 60, եւ որը 30։ Ով որ լսելու ականջ ունի, թող լսի։ Փառք Հիսուսին։ Դու ստես։ Գիտես, ես մի հետաքրքիր բան որ նայեցի մեզ խոսքի մեջ մի հայտնություն ստացամ ու Տերը
տվեց այդ հայտնությունը, հալելույա, ես սկսեցի քնդել իմ անձը ու տեսամ, որ իմ մեջ սերմանված է մի խոսք, որը ինձ այսօր բերել է այստեղ։ Դուք տեսեք, ես տեսամ, որ այն խոսքը, որ ժամանակին Աստված իմ սրտի մեջ դրել էր, այդ խոսքը այսօր պտուղ է տալի, որտեղ ես մտել եմ իմ ծառայության մեջ։ Դուք տեսեք, ես մտել եմ Աստծո տված խոսքի խորհրդի եւ նրա առաջարկի մեջ։ Փառք Հիսուսին։ Ամեն, որ այն խոսքը, որ ժամանակին Աստված խոսացել էր, ես իմ սիրտը պարարտացրել եմ, որպեսզի այդ խոսքը այսօր պտուղ բերի։ Փառք Հիսուսին։ Եվ այսօր Սուրբ Հոգին օգտագործում է այդ խոսքը իմ մեջից, որպեսզի այդ խոսքը ինչ անի, սերմանվի շատ մարդկանց սրտերի մեջ։ Ասա հավատքը լսելուց է, լսելն էլ Աստծո խոսքից։ Որին այն խոսքը, որը ես ընդունում եմ, ամեն, իմ բաց ականջներով, լավ լսեք, իմ բաց ականջներով լսում եմ եւ այդ խոսքը ճիշտ տեղում սերմանվում է, որտեղ պատրաստված այդ բարի, ասա բարի, հողը։ Նայեք ինչ ասում, ուրիշներն են կան բարի երկրի վրա եւ պտուղ էին տալիս, հալելույա, ասա բարի։ Եթե մարդու մեջ կա հակառակություն, եթե մարդկանց մեջ կա բաներ, որոնք դեռ բարի չեն, այդ խոսքը պտուղ չի տալու։ Դու այստեղ ես, այդ խոսքը ընկնելու է ճանապարհի մոտ, ընկնելու է փշերի մեջ, ընկնելու է տարբեր տեղեր, որոնք պտղաբեր չեն լինելու։ Ինչքան էլ մարդ ուզում է ուրախանա, ինչքան էլ ուրախությունով ընդունի իր գտես փրկություն ու գնաստից, եթե այդ սերմը պտուղ չի բերելու, դեռ մարդու սիրտը բարի մասին խոսալն ավելնորդ է։ Փառք Հիսուսին։ Ասա Աստծո բարի սերմը այսօր պետք է անգնի իմ պատրաստած բարի սրտի մեջ։ Փառք Տիրոջը։ Ասա փառք Հիսուսին։ Հալելույա։ Հալելույա։ Եվ աշակերտները եւ ամենակարևորը տեսեք ինչ ասում, ով որ լսելու ականջ ունի, թող լսի։ Ասա Աստված ինձ լսելու ականջ ա տվել, որ հենց այսօր լսեմ։ Ես քեզ ասեմ այսօր հրաշքի օր է։ Ասա իմ ականջս այսօր լսում է, որ իմ կյանքի համար այսօր հրաշք է լինելու։ Դու հավատում ես հրաշքների, ես հավատում եմ հրաշքներին։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եվ ամենամեծ հրաշքը գիտեք որն է, որ մենք այսօր այստեղ կանգնած եւ ձեզ ասում եմ, Հիսուսը սիրում է ձեզ։ Հալելույա, փառք Տիրոջը։ Ամեն։ Գիտես սովորել ենք օնլայն տարբերակով հաղորդակցվելու, Աստված օնլայն չի խոսում մեր հետ։ Փառք Հիսուսին։ Եվ աշակերտները մոտ գալով ասեցին նրան. ինչու առակներով ես խոսում նրանց հետ։ Նա էլ պատասխան տվավ եւ ասեց նրանց, որովհետեւ ձեզ տրված է երկնքի արքայության խորհուրդները գիտենալ, բայց նրանց չի տրված։ Ասա Աստծո ժողովրդին տրված է իմանալու Աստծո խորհուրդները։ Նորից ասա, ես որպես Աստծո մարմնի անդամ, ինձ տրված է իմանալու իմ հոր խորհուրդները, հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտես քո աշխարհիկ ընկերոջ բարեկամին տրված չի, բայց քեզ տրված է։ Եվ դու այսօր պետք է ավելին իմանաս մեր Տիրոջ խորհուրդները, հալելույա, որպեսզի կարողանաս կանգնել են փորձությանը, որ այսօր եկել է։ Փառք Տիրոջը։ Հալելույա։ Որտեւ ով որ ունի, նրան կտրվի եւ կավելանա։ Հալելույա։ Ով ունի այսօր Հիսուսին։ Ով որ ունի,
Նրան կտրվի։ Ասա այսօր Աստված ուզում է ինձ ինչ-որ բան տա։ Ասա մեր Տեր Հիսուսը ուզում է այսօր ինչ-որ բան տա, որտեղ ես ինչ-որ բան ունեմ։ Հալելույա։ Ամեն։ Ու ես նայում եմ, որ շատ մարդիկ չունեն։ Չունեն, դրա համար չի տրվում։ Այն ինչ որ էլ կա, էդ էլ է վերցվում։ Եթե մարդիկ մտածում են ունեն, բայց չեն վարվում, մնենց որ իրանք չունեն։ Որտեղ ով որ ունի, նրան կտրվի եւ կավելանա։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ ով որ չունի, ունեցածն էլ կառնվի նրանից։ Բարձրացնի։ Բարձրացրա ձեռքերդ։ Եթե դու դիտում ես մեզ, եթե դու ունես բարձրացրա ձեռքերդ։ Հալելույա։ Եվ այսօր օրինակով որոշում եմ, որ դու քայլ անես։ Աստված մեծ հնարավորություններ է տալու այսօր, որովհետև աշխարհն է փոխվելու։ Փառք Հիսուսին։ Եվ ստե այրևան պիղծը թող ավելի պղծվի, սուրբը ավելի սրբվի։ Փառք Հիսուսին։ Ես ունեմ Աստծուց տրված սրբություն եւ այդ սրբությունը պետք է էլ ավելանա։ Փառք Հիսուսին։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ մտածում են ունեն, բայց չունեն, նրանցից էլ են ինչ որ ունեն, վերցվելու է։ Ու մնալու է մենակ պղծությունը, մնալու է խավարը, եւ այդ խավարը ավելի է խավարանալու, ամեն, եւ այդ պղծությունը ավելի է պղծվելու։ Դրա համար մենք ընդունում ենք լույսը, մենք ընդունում ենք Քրիստոսին, մենք ընդունում ենք նա ճանապարհները, մենք մեր սրտերը ուղղում ենք դեպի նրան։ Հալելույա։ Այսօր հզոր օր է։ Ես քեզ ասում եմ այսօր հզոր օր է։ Եվ եթե դու այսօր հետ դառնաս ասում, լսես ու հետ դառնաս, ապա քո հրաշքդ այսօր կկատարվի։ Ով ուզում որ իր կյանքի հրաշքը հենց այսօր կատարի։ Փառք Հիսուսին։ Ասա Սուրբ Հոգին այստեղ է։ Եվ նա հրաշք անի։ Գիտես հենց այնպես չի եկե, պարապ, Տերը ստե մանգա ասի լավ է կարեկը, լավ է սարե, հալելույա, լավ է սարե եկել ես։ Ոնց կա ստենց էլ գնա, չկա այդ ձևի բան։ Ով որ ունի, ասա ով որ ունի, Աստված ուզում է ավելացնի։ Ու մենք ամեն անգամ գալով Աստծո առաջ Աստված ավելացնում է, որտեղ մենք չենք կարա լինենք այն իրավիճակի մեջ, որ ով ունի Աստծո կարիքը։ Ես ունեմ ամեն օր։ Ես ամեն վարքյան ունեմ Աստծո կարիքը։ Ես նենց չի, որ մի շաբաթ գնում եմ իմ կյանքով ապրում եմ ու կիրակի օրը գալիս եմ ասում եմ Հիսուս ջան, սիրում եմ քեզ։ Ես ծառայում եմ ասում, ես ամեն օր աղոթում եմ ասում, ես ամեն օր խոնարհվում եմ նրան, ես ամեն օր իմ սերը ցույց եմ տալի նրան։ Դու կարող ես ասես որտե Հիսուսն ասեց այս փոքրներից մեկին արեցիք, ինձ արեցիք։ Փառք Տիրոջը։ Հալելույա։ Նրա համար եմ առակներով խոսում նրանց հետ, որ տեսնելով չեն տեսնում եւ լսելով չեն լսում եւ չեն իմանում։ Ու այսօր շատերը կան, ես ձեզ ասում եմ, այսօր շատերը կան, որոնց համար առաջնայինը աշխարհն է, աշխատանքն է, գիտես ինքը բարձ ասում է այսօր։ Եթե այդ ամենը ինձանից շատ սիրես, ինձ արժան չես։ Չի ասում մի աշխատի, չի ասում ծուլ եղի, չի ասում ձեռները ծալի նստի, բայց ստեղ խոսում է սիրո մասին։ Եթե այդ ամենը ինձանից շատ է սիրում, դու ինձ արժան չես։ Եթե քո երեխուն ինձանից շատ է սիրում, դու ինձ արժան չես։ Եթե քո հորն ու մորը ինձանից շատ է սիրում, ինձ արժան չես։ Եթե քո աշխատանքը ինձանից շատ է սիրում, դու ինձ արժանի չես, սա Աստծո խոսքն է ասում։ Ով որ հետ է նայում, նա չի կարա իմ հետևից գա։ Իմ աչքերը ուղղված են դեպի նա, իսկ նա միշտ առաջ է նայում։ Մենք տեսանք, թե այն հետ գնացող ուզողների վերջը ինչ եղավ։
Կարդացել եք, թե ինչ եղավ Իսրայելում ժողովրդին, երբ որ նրանք նայեցին հետ գնալու ու իրանց համար ուզեցին մարդիկ վերկացնեն, որ հետ գնան ընդ որտեղ որ իրանք կային լծի տակ։ Նրանք կործանվեցին, նրանք ընկան, օձեր վեր առան։ Բայց էլի Աստված ողորմած ու գտած է, որ ցույց տվեց այդ ամեն ինչի ելքը, նա ասեց հետ դառեք դեպի ինձ։ Հալելույա։ Եվ Մովսեսին ասեց մի օձ կանգնեցրա։ Երբ որ փորձությունը կգան, այդ օձին կնային եւ այդ խայթոցները նրանց մահ չի բերի։ Այսօր Հիսուսն է կանգնեցված մեր համար։ Հալելույա։ Եվ մենք պետք է նայենք նրան։ Փառք Հիսուսին, այլ ոչ թե նայենք այն ժամանակավոր բաներին, որոնք այսօր աշխարհը հրամցնում է մեզ։ Այսօր կիսվեմ նաև հալելույա, երբ որ մի տղամարդու հետ խոսում էինք Հիսուսի մասին ու ես խոսացի, որ Տերն է, ամեն բանի հոգ տանողը ու ինքը ասեց, բա եթե ես չաշխատեմ, իմ երեխեքին ով կպահի։ Ու գիտես մի մեղմ ձայն իմ սրտի մեջ խոսած։ Եվ Սուրբ Հոգին ասեց, ասա իրան, բա եթե մեռնես, ով է պահելու։ Ով իր կյանքի վրա 100%-ով վստահ է, որ չի կորցնի։ Կա աշխարհում մի մարդ, որ 100%-ով վստահ է, որ չի մահանալու։ Բայց Աստված ինձ ասել է իր խոսքով, որ դու չես մահանալու, որ դու երկար տարիներ ապրելու ես իմ տան մեջ։ Փառք Հիսուսին, ասա Աստված խոստմունք ունի եւ ինձ երկար տարիների կյանք է տվել ապրելու իր տան մեջ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Լսելով կլսեք եւ չեք իմանա, տեսնելով կտեսնեք եւ չեք տեսնի, որտեղ թանձրացավ այս ժողովրդի սիրտը եւ իրենց ականջներով ծանր լսեցին եւ իրենց աչքերը խփեցին, միգուցե լավ լսեք սիրելիներս։ Սատանան ամեն բան անում է, որ քո սիրտը ծանրանա, որ քո հոգսերը շատանան, որ նեղությունները շատ լինեն, որպեսզի թանձրանան քո աչքերը տեսնելու եւ ականջները լսելու համար։ Ասա այսօր օրն է, Սուրբ Հոգի ջան, խնդրում եմ քեզ, որտեղ ես փափագում եմ տեսնել եւ փափագում եմ լսել։ Եվ ոչ մի բան ինչ չի կարա թանձրացնի, որպեսզի ես չլսեմ։ Շատերը անտարբեր են։ Շատերը մտածում են, որ առանց Հիսուսի ինչ որ բան կարան անեն։ Ես ձեզ ասում եմ, սիրելիներս, Տերը ինքը ասեց, որ առանց իրա մենք ոչինչ չենք կարա անենք։ Փառք Հիսուսին։ Հիսուսը սիրում է մեզ։ Եվ նրանց վրա կատարում է Եսայի մարգարությունը, որ ասում է, լսելով կլսեք եւ չեք իմանա, որտեղ թանձրացավ այս ժողովրդի սիրտը եւ ից ականջներով ծանր լսեցին եւ իրենց աչքերը խփեցին, միգուցե աչքերով տեսնեն եւ ականջներով լսեն եւ սրտով իմանան։ Ասա ես տեսնելու եմ, լսելու եմ ու սրտով իմանալու եմ։ Նորից ասա, տեսնելու եմ, լսելու եմ ու սրտով իմանալու եմ։ Փառք Հիսուսին։ Կարասը սատանա, դու չես կարա թանձրացնես իմ սիրտը, չես կարա իմ աչքերը փակես, ականջները փակես, որտեղ ես տեսնելով տեսնելու եմ, լսելով լսելու եմ, սրտով իմանալու եմ։ Հալելույա։ Եվ հետ եմ դառնալու եւ Հիսուսը ինձ բժշկելու է այսօր։ Փառք Տիրոջը։
Ասա ես հետ եմ դառնում այսօր Տեր։ Կաս թե մեկը որ ուզում է հետ դառնա։ Տեսեք ինչ դիպուկ խոսք ասում Հիսուսը։ Ասա Հիսուսն ասում։ Ես չեմ ասում, Հիսուսն ասում։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Միգուցե աչքերով տեսնեն եւ ականջներով լսեն եւ սրտով իմանան եւ հետ դառնան եւ ես նրանց ասա Հիսուսը ուզում է այսօր նորից ասա այսօր ինձ բժշկի եւ ես կբժշկեմ նրանց ասում է Տերը գիտես ինչի շատ մարդիկ չեն բժշկվում Որտեղ նա չեք տեսնում, չեն լսում, սրտով չեն իմանում եւ հետ չեն դառնում նրան, որ այսօր պատրաստ է բժշկելու։ Այսօրվա խոսքն է։ Լսելով լսեք։ Տեսնելով տեսեք։ Երբ որ նրա ձայնը լսեք, չխստացնեք ձեր սրտերը։ Ինչպես ոմանք խստացրեցին եւ ասոր շնորհքից հեռացան։ Հալելույա։ Տիրոջը ով է ուզում այսօր ընդունի իր բժշկությունը Տիրոջից Հալելույա Հալելույա She's so Հալելույա Տեր իմ Աստված Սիրելիս, եթե դու նայում ես մեզ, ապա կանգնիր ոտքի, հալելույա, կանգնիր ոտքի և ձեռքերդ բարձրացրա, դեպի և միայն նրան, որտև նա է բժշկողը, նա է ազատագրողը, նա է սեր ցանողը, հալելույա, հալելույա, Միգուցե աչքերով տեսնեն եւ ականջներով լսեն եւ սրտով իմանան եւ հետ դառնան եւ ես նրանց կբժշկեմ եւ ես նրանց կբժշկեմ Հալելույա ասա Տերը խոստացել է որ եթե ես հետ դառնամ նա ինձ կբժշկի Իմ բժշկության օրն է Հիսուս Ես տեսնում եմ, լսում եմ եւ սրտով իմանում եմ, որ դու Տեր դու ես իմ Տերն ու Փրկիչը դու ես իմ բժիշկը, դու ես իմ ազատողը Հալելույա Հալելույա Տեր հովիվն ես իմ Ես երբեք կարիք չունեմ Հալելույա ընդունիր քո բժշկությունը Հենց հիմա բարձրացրա ձեռքերդ Տիրոջից քո բժշկությունը Հիսուս հալելույա Ով Տեր Հովիվն ես իմ Տեր մենք ընդունում ենք Մենք ընդունում ենք քո բժշկությունը Տեր մենք եկենք դառեն դեպի քեզ Ջրերի մոտ հանդար առաջնորդում ես ինձ ու տալիս Մեր հայացքը ուղղված է դեպի քեզ Հիսուս ով Տեր Սիրադիկա դեբլաս Հովիվն ես իմ ես երբեք չեմ ունենալ Ջրերի մոտ հանդար առաջնորդում ես ինձ ու տալիս ես խաղաղություն Ուր էլ որ գնամ չեմ վախենա չարից Ուր էլ որ գնամ
որ գնամ չեմ վախենա չարից քո սուպը գավազանը մխիթարում էին ուր էլ որ գնամ չեմ վախենա չարից ուր էլ որ գնամ դու ինձ հետ ես Գտնում ենք մեր բժշկությունը Տեր ուր էլ որ գնամ չեմ վախենա չարից քո ծուպը գավազանը մխիթարում էին ով Տեր հովիվս մին ես երբեք կարիք չեմ ունենա Մենք գտնում ենք առաջնորդում ես ինձ Ամեն մեկը Տեր, ամեն մեկ այստեղ ընդունում է քո սուրբ հոգուսունությունը, քո բժշկությունը, հալելույա։ Ուր որ գնամ, չեմ վախենա չարից Սուրբ ես, Ուր որ գնամ, արժան դու ես, ինձ հետ ես հալելույա։ Ուր որ գնամ, չեմ վախենա չարից Քո ծուպը գավազանը մխիթարում էին Ուսլեդետ եղո, հալելույա։ Շինդրսով բարձացած ձերքերդ, մի թողնիր, որ ձերքերդ իջնեն, ընդունիր քո բժշկությունը, հավատա, որ Տեր այստեղ է, և նա բժշկում է քեզ, հալելույա, հալելույա, չեմ վախենա չարից Ուր որ գնամ, դու ինձ հետ ես որ Տեր իմանում է մեր սիրտը, որ դու ես Ուր բժշկող որ Աստվածը, գնամ, չեմ վախենա Քո ծուպը գավազանը մխիթարում է հալելույա, բայց երանելի են ձեր աչկերը, ձերքերը դիրա աչկերի դու ասա, այս աչկերը երանելի են, հալելույա, որ տեսնում են, և ձեր ականջները, որ լսում են, որտեղ ճշմարիտ ասում եմ ձեզ, որ շատ մարգարեներ և արդարներ ցանկացան տեսնել, ինչ որ տեսնում եք և չտեսան, և լսել, ինչ որ չլսում եք, չլսեցին, հալելույա, դուք հիմա լսեցիք սերբ ցանողի առակը, սիրելիս այսօր քո օրնա լսիր, Տերը սերմա ցանում այսօր, և այսօր մենք այդ սերմը պետք է ընդունենք մեր սրտերի մեջ, թույլ չտաս, որ ինչ որ մեկը գողանա, այն ամենից, որ արքայության խոսքը լսում է և չի իմանում, գալիս է չարը և հափշտակում, ասա իմ բժշկությունը չի գողացվելու, իմ առողջությունը չի կարա գողանա, Հիսուսի անունով, որտև ես լսում եմ արքայության խոսքը, հալելույա, գալիս է չարը նրա սրտի մեջ սերմացը, սա է ճանապարհի մոտ սերմացը, և քաքարոտ տեղը սերմացն է, որ խոսքը լսում է շուտով ուրախությունում ընդունում է նրան, բայց արմատ չունի իր մեջ, այլ ժամանակավոր է, և երբ որ նեղություններում հալածանքներ են լինում այն խոսքի համար, շուտով գայթակղում է, և փշերի մեջ սերմացը նա է, որ խոսքը լսում է և այս աշխարհի հոգսերը և հարստության խաբեությունը խեղդում են այն խոսքը և անպտուղ է լինում։ Ինչքան մարդիկ են այսօր խաբված, ինչքան մարդիկ են, որ Աստծո խոսքը իրենց սրտերի մեջ չի սերմված, որտև հարստության խաբեությունը այդ հոգսերը խեղդում են։ Աստված մեզ տվել է ազատության հոգին։
որ մենք ասունը տանք ասուն, Հիսուս ասեց ասունը տվեք ասուն, ուր եք դուք, ուր ա ձեր ասու տված ժամանակը, ոնց եք դուք ծախու առել այսօր, այս չար օրը ասու համար, ձեր ժամանակը, հալելույա, փառք Տիրոջը, բայց բարի երկրում սերմածը նա է, ասա ես քո համար Տեր իմ Աստված, իմ սիրտը պատրաստում եմ հենց հիմա, և իմանում, որ երբ պտուղ է տալիս, որը 100 և որը 60 և որը 30, բայց բարի երկրում սերմածը, հալելույա, պատրաստի հիմա քո անձդ, պատրաստի սիրելիս քո անձը, խոսք ունի, քո սրտիդ մեջ սերմանելու, հալելույա, որը պետք է այսօր պտուղ բերի քո կյանքում, հալելույա, փառք Հիսուսին, խնդրում եմ բարձրացրեք ձեռքերդ, Հայր Հիսուսի անունով, խնդրում եմ քեզ Տեր իմ Աստված, որպեսզի դու օրհնես քո ժողովրդին, որպեսզի ամեն մեկ այսօր Տեր իմ Աստված ստանա իր հրաշքը և իր բժշկությունը, քո ժողովուրդը ունի կարիքը Տեր, քո բժշկարար ձեռքի, մեկնիր Տեր, մեկնիր քո սուրբ ձեռքը Տեր, եթե տեսնեն, լսեն և իմանան, հետ դառնան, ես կբժշկեմ նրանց, և երանելի են մեր ականջներն ու աչքերը, որ տեսնում են այսօր, այն ինչ որ դու խոսում ես և անում ես, հալելույա, փառքը և պատիվը քեզ, հալելույա, ամեն, փառք Հիսուսին, թող Տերը օրհնի ձեզ, եղեք օրհնված, հալելույա,